Ռուսաստանը 20 թվականից ուղիղ տեքստով ասում է՝ դուք պետք է լինեք Ռուսաստանի մաս, դուք գոյություն չունեք որպես անկախ երկիր։ Եվ փաստորեն այն, որ Հայաստանը իր ռազմավարական տնտեսության ոլորտներից մեկը, ասենք, հոսանքի համակարգը տվեց ռուսական Ռուսաստանում հարստացած եւ Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող հայանուն մի օլիգարխի, որը հիմա այս պահին, ինչպես եւ Արա Աբրահամյանը դրանից առաջ, ինչպես եւ Գագիկ Ծառուկյանը դրանից առաջ եւ դրանից հետո էլ դա մենք կլսենք, ինչպես Քոչարյանը, որը նույնպես օլիգարխ է, հիմա իրենք փաստորեն ներսում վերահսկելով հսկայական տնտեսական կարողություններ մեր երկրում շարունակում են ծառայել Ռուսաստանին, իրենք իրենց փողն են պաշտպանում, երբ որ իրանք ասում են, որ Հայաստանը կաղկատանա, իրենք նկատի ունեն իրեն կաղկատանան, երբ որ ասում են աղետ է լինելու Հայաստանի համար, իրենց համար է աղետ լինելու, որովհետև իրենց փողը դա ռուսական փողն է, եւ դա բոլորից լավ հիմա զգում է Ռուբեն Վարդանյանը, ով նույնպես միլիարդատեր էր, եւ որտեղ հայտնվեց, որտեղ նրան հանձնեց Մոսկվան, Բաքվին։